ոչն հարգելի հերոստադիտողներ 168-ը սկսում է աշխատանքը եթերում ռևյու ն է մեր տաղավարում այսօր հյուրընկալել է մայլենտրանկային նախագծեր խմբի անդամ Այրելինար Վարդանյանին շնորհակալ եմ Տիկին Վարդանյան հրավերն ընդունելու համար Տիկին Վարդանյան այսօր ստացվել է մարդու իրավունքների եվրոպական դատարանից խորհրդատվական կարծիք՝ հիշեցնենք որ Ռոբերտ Խոչարյանի պաշտպաններն էին դիմել դատարանին Ա, ամբողջի չընթերցեմ ինչ ստացվել է այնտեղ կա այսպիսի մի ձևակերպում որ անհատի համար պետք է կանխատեսելի լինի թե ինչ պահվածքի դեպքում կենթարկվի քրյական պատասխանատվության խոսքը 300.1 հոդվա ի վերաբերյալ խորհրդատական կարծիքին է վերաբերում կքընտրեմ այնինչ այս բաժին հասկանում եք այնինչ այս բաժին կարող եք մեկնաբանել հասվati վերաբերյալտակ շատ ես կարծում եմ մենք առաջիկայում դեռ կլսենք նաև աշտմանական խմբի մեկնաբանությունները համարի մարա կրկիտ մեկնաբանությունները բայց մի բան ակնհայտ է, որ եղավ այն, ինչի մասին խոսում էին փաստաբանները, ինչի մասին խոսում էին բազմաթիվ իրավաբաններ, իրավապաշտبانներ, այդվում նաև մենք, որ հոդվացի հետ կապված գույությունների որոշակյութան խնդիր, այսինքն հոդվածը որոշակյութան առումով անկանելի չէ, եւ դա fix-ը նաեւ մարդու իրավունքների եվրոպական դատարանը արտանagrելով, որ պետք է լինի որոշակյութան այն պիսին, որը ցանկացած անձ կարողանա հասկանալ, թե ինչ է իրեն վերագրում անձամբ կամ յաբան յաբանների խորհրդատվության միջոցով եւ այս առումով կարող ենք փաստել որ իսկապես այն, այն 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 ամենի մասին ինչ մասին խոսում էինք ահարցանգում էինք արցանագրված նաեւ մարդու իրավունքների եվրոպական դատարանի կողմից հ ս պասենք սրա վերաբերյալ արդեն փաստաբանների մեկնաբանություններին, գիտեք, ասուլիսով հանդես կգան ավելի մաճելի եւ մասնասնք ներկայացնենք, անցնենք այլ հարցերի ազգային ժողովը գիտեք քննարկեց համանդրական դատարանի վերաբերյալ, հա, հանրակվեն չեղարկելու ի риսկ վերած որոշման նախագիծ այն երկու շաբաթյուր արդեն կդրվի քվիարության, 24 ժամյա ռեժիմով պետք է այն անցկացվի, նախ ազգային ժողովի միջոցով հանրակվեն չեղարկելու ի մեծ համատասնության այս ֆայլը դուք ինչպես եք փորակում հակասահմանադրական մեկ բառով հակասահմանադրական քայլ որովհետև ըմ իսկս բան է, համանաձrunությունը նախատեսում է որոշակի լիազորություններ, որոնք տրված են ազգային ժողովին եւ համանաձrun հանրակվեն չեղարկելու որոշում կայացնելու լիազորություն ազգային, ազգային ժողովի ունի։ Ինչ համար առավել քան տարօրինակ է այսպիսի հապճեպ օրենքի նախագիծ, հակասամանաձrun, հակաիրավական օրենքի նախագիծ ազգային ժողովի քննարկման առարկա դառննելը այն պարագայում, երբ հենց իրենք դիմել են վենետիկի հանձնաժողովին որպեսի հանձնաժողովի կողմից տանան եզրակացություն հետագա քայլերի վերաբերյալ։ Ինչով է պայմանավորված այդ արագ որոշում կայացնելը, ես չեմ կարող ասել, բայց մեկ բան ակնհայտ է, որ այստեղ քայլերը կարող էին լինել ավելի իրավական առումով, այսինքն դիմել համանդրական տվանի եւ համանդրական տվանանի միջոցով ստանալ հարցի լուծումը, բայց նաեւ հասկանալի է թե ինչու չեն գնում այդ ճանապարով, որովհետեւ հանրակրեի նշանակումը արդեն իսկ համանդրության հետ որևէ աղերշ չունի, աղերշ չուներ այն առումով, որ խախտվում է համանդրության եւ համանդրական տվանանի mass-ի օրենքի պահանջները, որտեղ նշվում է համանդրական տվանի yezrakatsutyan anhraještutune, եւ հետեւաբար այս առումով կարծես թե հա իրենք էլ այսպես նպատակահարմար չ գտնում դիմել համանադրական դատարան, որը կլիներ ամենաիրական, ամենառեալ լուծումը։ Եվ հետևաբար մերում են հերթական օրենքի նախագիծը, որը իր բնույթով հակասահմանադրական օրենք է։ Եվ շտապում են ինչ որ հարցում, քաղաքական մեծամասնությունը շտապում է։ Նշեցինք, որ հունիսի 20-ին է լինելու Վենետիկի հանձնաժողովից կարծիք իրենք չեն ստասում այդ։ Այո։ Միջդեռ հենց նույն հարցերի, նույն բովանդակության հարցերի համար դիմել էին հարցերի պատասխանները ստանալու համար դիմել էին Վենետիկի հանձնաժողով։ Ես չեմ կարող ասել հավային պայմանավորված այսպիսի հապճեպ որոշումներ կայացնելը, առավել եւս այս օրվա համավարակի այսպիսի այն ընթացքի պայմաններում, երբ մենք իսկապես խնդիր ունենք մարդկանց կյանքերի հետ կապված, ազգային ժողովը զբաղված է, չգիտեմ, ինչով։ Մմ։ Եթե այն ու ամենայնիվ ազգային ժողովով չարգվում է հանրակվեն, արդյոք հող չի նախապատրաստվում, որ այսուհետ իշխող մեծամասնությունը ցանկացած հարց, որը ուզի nachtni հանրակվեի, հետո չարգի, այ ինչպես են վարվում նրանք մեր ճամանադրության հետ։ Տեսեք, իրենք արդեն այդպիսի նախադեպ ստեղծել էին։ Այն այն օրը, երբ ազգային ժողովը որոշում ընդունեց հանրակրային նշանակելու մասին, այդ օրվանից դրվեց հիմքը, որ կարելի է շրջանցել սահմանադրությունը, անտեսել սահմանադրության պահանջները, որով հետեւիսում եք, չէ՞, դրա մասին խոսել ենք բազմիցս, ասել ենք, որ հանրակրային նշանակումը հակասահմանադրական է, որտեղ չի պահպանվում սահմանադրությամբ նախատեսված պահանջները, չի պահպանվում սահմանադրական դատանի մասին օրենքով նախատեսված պահանջները եւ արդյունքում հակասահմանադրական հեղանակով <ET> <ET> հանրակվե նշանակերը հիմք դրեց դրան, որ ազգային ժողովը այլևս չի քաշկանդվում սահմանադրությամբ։ Ցանկացած պահի որոշումներ եւ որոշումներ դունում, որ, որ, ե, և ադպես, հ, որ է ընդունում, որը որ հաշվի չի առնում սահմանադրության պահանջները եւ այդպես հա մի օր կարող է նշանակել հանրակվե, մի սորը կարող է որոշել, որ չեղարկում են այդ հանրակվեն, այսինքն ստացվել է, որ մի մի իրավիճակ, երբ սահմանադրությունը, այլևս Հայաստանի հանրապետությունում գերակա չէ, սահմանադրություն այլևս չունի այն բարձրագույն ուժը, որ պետք է ունենա գործող ազգային ժողովի համար։ Ես շատ կուզենայի տեսնել ազգային ժողովում այն падգամավորների արձագանք, ովքեր ժամանակին եղել են բոլորովին այլ արժեքներ կրող, հա, այսինքն եղել են եւ առաջադեմ արժեքների կրողներ եւ եղել են մարդու իրավունքների համար պայքարողներ։ Ինչ համառ առավել կան զարմանալի է այդ մարդկանց որոնցից շատերին ճանաչում եմ, այսօրվա էս կերպ արանապողովվել է, հա, նորությունը ավելին ծափերով ողջունել է այնպիսի հայտարարությունները, որոնք որ իմ գնահատման իրենց արժեքային համակարգի մեջ չեն մտնում եւ շատ կուզենային նաեւ տեսնել իրենց արձագանքը այս հակասահմանադրական օրենքի հետ կապված։ Պարզապես ցավում եմ, որ իրենցից շատերն էլ դարձել են այսպես կոճակ սեղմողներ եւ դրանով ուրեմն համարում են իրենց առաքելությունը իրականացած։ Տիկին Վարդանյան, թեև հանրակրեն չեղարկում են, բայց ճամանադրական դատարանի հարցը մնում է իրենց օրակարգում, գիտենք պատրաստվում են ներկայացնել մի այնպիսի նախագիծ, որով 12 տարի պաշտոնավարած դատավորներին համանդրական դատարանի կուղարքենտուն հրայթով մասյանը կդառնա դատավոր եւ ոչ թե ՍԴ նախագահ եւ հետա քրքիր է որ իմ քայլի խմբակցության падգամավոր Ռուբեն Ռուբինյանն ասում է որ նման նախագիծ վերելով իրենք փորձում են թղթի վրա գրված համանդրության եւ իրականում գույություն ունեցողի միջև արկահակաստությունները վերացնել նախ առաջին հերթին պետք է, է հետևել այդ սահմանադրությանը եւ ոչ թե փորձել հակասություններ գտնել իրականության եւ սահմանադրության միջեւ, որովհետեւ վերջին հաշվով անկախ նրանից, թե ժամանակին ինչպիսի վերաբերունք ենք ունեցել սահմանադրության նկատմամբ, սահմանադրությունը գործում է եւ գործող սահմանադրությունը պետք է Պաշտ, պ, հարգվի եւ պետք է պահպանվեն համանաձնության դրույթները։ Եվ նույնիսկ լուծումները, հա, որոնք որ առաջարկում են իրավունքի տեսակետից, ելի եւ ըմբռնելի են եւ ընդունելի են, որովհետեւ եթե նախատեսում է որ 12 տարվա պաշտոնավարման այդ դրույթը պետք է իրականացան համապատասխանեցնել, չի կարող այդ դրույթը տարածվել նախկինում а, ըստ նավարած ժամկետի վրա, այսինքն ժամկետը պետք է հաշվարկվի ընդունելուց, ընդունելուց հետո, հետո։ Եթե իրենք վերցնում են այդ առաջնորդվում են այդ սկզբունքով, որ անցումային դրույթները ճամանադրության իրենց համար միևնույն են, թեև անցումային դրույթը նորից ճամանադրության բաղկացուցիչ մասն է եւ այն իրացվել է, եւ եթե իրենք ուզում են փոփոխություններ կատարել, ապա նույնիսկ փոփոխությունների պարագայում, որոնք որ էլի ինձ համար անընդունելի են, հա, ճամանադրության անտեսման պես մի փոփոխությունների կատարումը, բայց նույնիսկ փոփոխությունների պարագայում, կարող է 12 տարին արդեն իսկ հաշվարկվել նախկինում պաշտոնավարումը հաշվի առնելով այսինքն մից հետո նոր 12 տարի հաշվեք եւ նույնը վերաբերում է նախագահի պաշտոնավարմանը հա 6 տարի ժամկետը ամեն դեպքում պետք է կիրառվի այդ փոփոխությունից հետո ներելուց հետո Այայ. իրենք արել են ճիշտ հակառակը հետաքրքիր է որ նույն Ռուբեն Ռուբինյանն ասում է որ նման մոդել առաջարկելով մենք ցույց ենք տալիս որ մենք անձերի խնդիր չունենք մենք նոր ворակի նոր մոդելի համանդրական դատարանի հարցն ենք լուծում այո ես շատ կուզե նայ որ պարոն Ռուբենյանը փորձեր վերհիշել թե ինչ էին իրենք իրեն ասում երկու-երեք ամիս առաջ և ինքը, և իմ ինք քայլական մնացած աջակამավորները, երբ հիմնավորում էին, փորձում էին հիմնավորել սահմանադրական հանրակրթության անհրաժեշտությունը, ամեն ինչ կառուցվում էր հենց 1 անձի շուրջ և պարզվում է, որ բոլոր դժբախտությունները Հայաստանի Հանրապետության եւ բոլոր ցախողումները պայմանավորված են հենց համանդրական դատարանի կոնկրետ դատավորով։ Հիմա կարծես թե, հա, մոռացել են նախկինում արված հայտարարությունները, եւ վերջին հաշվով ես եւս մեկ անգամ պետք է շեշտեմ դա՝ արած հայտարարությունները, որ ես արել եմ նախորդ տարի եւ ես կանում եմ հիմա եւ կանեմ հետո համանդրական դատարանի դժուղջ ցալվավալ አልվո խես ամբողջ գործընթացները զուտ նրա համար են որ իշխանությունները հասկացան որ գոյություն ունի մի մարմին որը որ փորձում որ է եւ շարունակում է անկախ լինել մենք ի վերջո ունենք համանդրական դատարան որը գործում է անկախ հասկանու՞մ եք եւ իշխանություններին դա ամենևին չի տալիս անհրաժեշտ է որ ինչպես դատական համակարգի համակարգը առանձին դատավորների միջոցով դարձել են իրենց յենթակա եւ իրենց կամքը կատարող ատյան այդտես էլ ցանկանում են սահման հանadrakan dataranan dartsnel iskhanutyunneri kamkart ahetovatsyan ais kapakhtutyan piravapashpan avetik iskhanian nasel er vor iskhanutyuny tsankanum e samanadrakan dataranom unenal 9 vahe grigoryan ես կարող եմ բարձրապես համաձայնել պարոն Իշխանյանի ասածի հետ, որովհետեւ ստացվում է, որ ճարտարապետություն եւ իրավական պետության մասին խոսքերը, որ հնչում են իշխանությունների կողմից, դրանք հզարապես այսպես դեկլարատիվ բնույթի հայտարարություններ են եւ mm -hmm. իրենք նույնիսկ չեն էմբռնում, հա, ինչի հասկ, ինչ են հասկան, ինչ է ինչ նկատի ունի իրավական պետություն ասելը, ինչ է նշանակում իրավական եւ ժողովրդավարական պետություն ասելը։ Չէ, անհրաժեշտ է որ պիսի միակ մարմինը, որը մնացել է իսկապես անկախ, եւս ընդཐարկվի այսօրվա իշխանություններին։ Դուք ասում եք մնացել է անկախ Իմքայլական Մեկ այլ Պատգամավորը ասում եմ Միակ Մարմինն է, որը շարունակում է մնալ բռնազավթված եւ ընդդիմադիր պատգամավորներին, որոնք դեմ էին արտահայտվում ազգային ժողովում ասամանադրական հանրակենտրոն չեղարկելու βέρվաս նախագծին, հարցեր տալիս ինչ ունեք բռնազավթված մարմինը պաշտանելու ճիշտ ու մեր եւ իրենց պատկերացումները բռնազավթված լինելու մասին տարբերվում են իսկ շախը 1 է հա մենք մոլորես ունենք մեկ շախ ունենալ անկախ կայացած մարմիններ որոնք կլինեն հակակշիռներ Այսինքն համանadrական դատարանը պետք է լինի հակակշիռ օրենստիր եւ գործադիր իշխանությունների համար, որտիսի նրանք չընդունեն էնպիսի օրենքներ, որոնք որ իսկապես համանadrությանը հակասում են։ Հավոքսրտի մենք այս երկու տարվա ընթացքում այդպիսի բազմաթիվ դեպքերի են ականատես եղել, երբ ազգային ժողովը էլի առանց, առանց այսպես ողչամիտ քննարկումների ընթանում է օրենքներ, որոնք հակասում են համանadrությանը, եւ այս համանadrական դատարանը հենց հատկապես անրաժեշտ է դրա համար որպիսի լինի հակակշիռը այդպիսի օրենքների։ Բայց ցավոք սրտի դա իշխանությունների համար ընդունելի չէ։ Կարող են կազմանագրել, որ այս պահին գործադերին միակ հակակշիռողը համանadrական դատարանն է։ Այս պահին մնացել է միակ հակակշիռողը համանadrական դատանը եւ դատական համակարգի առանձին դատավորներ։ <ETL2> Ամբողջությամբ դատական համակարգի մասին նույնը ասել չեմ կարող, որովհետև դատական համակարգը երկու տարվա ընթացքում այդպես էլ բարեփոխման չընթարկվեց, ավելին ֆիքսենք, որ վերջերս հա បադասյանի հետ քննարկման ժամանակ վարչապետը հրաժարվեց վեթինգի մոտեց հարցից թեև այս հարցում իմ մոտեցումը այլ է բայց դերոմար պատճառներ ունեն էին ասում է բոլորին միանգամից վիրատական միջամտության փանենք տեղում ենք դնում պատճառը հիմնականում այլ էր պատճառը նրանում էր որ այս ժամանակահատվածում իշխանությունները գործադիր իշխանությունը կարողացավ ստեղծել դատական համակարգում իրեն իր համար այսպես անհրաժեշտ դատավորների թիմը, սրտի Եդ դատավորների թիմը, ովքեր անվերապահորեն կատարում են բոլոր ծույցումները եւ էլեկտրոնային համակարգը այսպես ֆիկտիա է դարձել, բոլոր աղմկահարույց գործերը մակագրվում են Արաչինացյանում այդ դատավորների խմբին, այնուհետեւ վերախնիջ դատան ու գիտենք հա որ ամեն անգամ բոլոր այդ աղմկահարույց գործերը գնում հայտնվում են Արմեն Դանիելյանի վարույթում։ Այսինքն ստեղծվել է այդպիսի համակարգ եւ արդեն երկրորդական է դառնում այս դատականը դատավորները կաշառված, կոռումպացված талаնչիներ չեն, զանգով չեն աշխատում, այլ դատարանի առաջնորդներն են մտածածող չեն, կա պաստորեն, կան առանձին դատավորներ, ովքեր որ ուրեմն ծառայում են այսօրվա իշխանությունների կամքին եւ իրենք կարող են վընգստացող չհամարվել, իսկ մյուս դատավորները ովքեր կփորձեն առաջնորդվել իրենց խղճով, արժանապատվությամբ եւ օրենքով, ուրեմն իրենք էլ բարերաբար կենթարկվեն տարբեր տեսակի կարկախապահական վարույթների, գիտենք Ազարյանի հանդեպ, այո, կա կարկախապահական վարույթ հաց գույություն ունի քրական գործ։ Դավիթ Գրիգորյանի նկատմամբ, այսինքն քան մեխանիզմները մշակված են եւ գնալ էս դեպքում դատական բարեփոխումների բարձ ճանապարով իշխանությունները կարծես թե իմաց չեն տեսնում։ Էնպես ինչպես իմաց չտեսան գնալ իրավապահ համակարգի բարեփոխումներին, այսինքն մենք բոլորըս գիտենք, հա, այս երկու օր ապրող մարդիկ են թե ինչքան բողոքներ եւ դժգոհություններ են ելել քնչական կոմիտեից, ՀԿԾ-ից, դատախազությունից եւ այլն, բայց երբոր այս մարմինները, ուրեմն, այսպես անվերապահորեն սկսեցին կատարել գործադիր իշխանության պահանջները, պատվերները իջեցված։ Այլևս բարեփոխում չէ։ Այո, դստացված որ այս մարմիններ բարեփոխման անհրաժեշտություն չկա։ Դատական համակարգում ընդվզող դատավորներ էին մնացել, ովքեր պատրաստ էին առաջնորդվել օրենքով, եւ սկզում դրա մասին բարեփոխման անհրաժեշտություն եղավ, հետո երբ որ համակարգը ստեղծվեց, արդեն բարեփոխման մասին ելի մոռաց։ Տիկին Վարդանյան, այս կապակցությամբ Նիկոլ Փաշինյանն ազգային ժողովում ասաց իր ելույթներից մեկում, այ որ դատա կան համակարգը, այսպես միանգամից չենք ճարտում, չենք ավիրում եւ այլն դրա պատճառն այն է որ կան նվիրյալ դատավորներ, 10 թե 50, բայց կան եւ հենց այդ նվիրյալների շնորհիվ է որ չեն գնու վիրահատական ծախսի միջոցների։ Ինչ է կարծում նվիրյալներ, ասելով դրանք Նիկոլ Փաշինյանի նվիրյալներն են, թե օրենքի նվիրյալները։ Ես շատ լավ պատկերացնում եմ այդ նվիրյալներն ովքեր են, ովքեր աղքահարույց գործերով տարբեր այսպես առանց մտածելու տալիս են Կալանքի մասին որ որոշումներ, որովհետև իշխանությունը սպասում է այդպիսի որոշումներին։ Վերaknիշ դատանում այն դատավորներն են, ովքեր չեն էլ ուզում քննարկել Արաչինացյանի դատանի կողմից կայացված կալանքի վերաբերյալ որոշումները եւ նվիրալների խումբը, այո, այսօրվա իշխանությունների նվիրալների խումբը արդեն իսկ ձևավորված է եւ գնալ դատական համակարգի բարեփոխումների, թերևս միամտություն կլինի, որովհետև համակարգը ստեղծված է համակարգը աշխատում է։ Աղմ, այսինքն այն որ խոսում ե, որ որ կոսմետիक, չունեք, որ Ես, դես, են որ համանդրական թանուր բարեփոխումների շրջանակում իրենք անելու են նաև դատական համակարգի լուրջ բարեփոխումներ, ոչ թե կոսմետիկ, հույս ունենք, որ մենք այդ լուրջ բարեփոխումները տեսնենք ստոր համանդրական բարեփոխումները իրենցից ինչ են ներկայացնելու, որովհետև նույն համանդրության վերաբերյալ որտեղ իսկապես այսպես սուպեր վարչապետական high elementներ բառնակողվա համակարգի նախատեսում եւ դրա մասին իշխանություններն ասում են, որ ջե գիտեք սուպեր վարչապետությունը, որ նախկինների ժամանակ էր իրենք vaťնեին, դա vať գործիք էր, բայց այսօր մենք լավն ենք, իսկ ով է ասում, որ դա լավ չի աշխատելու։ Հետևաբար ես այս նույնիսկ բարեփոխումների հետ կապված, համանդրական բարեփոխումների հետ կապված, այս իրատեսական որևէ սպասելիքներ չունեմ, բայց այսպես կապրենք կտեսնենք։ Սուպեր վարչապետության հետ կապված Նիկոլ Փաշինյանն ասում էր, այո, Սերգե Սարկիսյանը սուպեր վարչապետ էր, որով հետև նրա կոստյումի գրպաններից միլիոններ են ཐაფում, ինքը սուպեր վարչապետ չ համակարգի շարունակումը նույնը մնալն է։ Մենք տարբեր կերպ ենք հասկանում սուպեր վարչապետությունն ասելով սուպեր վարչապետությունը խոսում է համակարգի մասին, եւ ոչ թե կոստյումի եւ կոստյումի ապառնակության մասին։ Մեզmost համակարգերի փոփոխություն չի եղել, ընդհանրն ու ունենք անձերի փոփոխություն։ Վստահաբար, վստահաբար մենք ճունենք համակարգերի փոփոխություն, մենք ունենք անձերի փոփոխություն, շատ դեպքերում բացասական տենդենցով, որովհետեւ փորձ է այսպես շատ տեղերում հրաժարվել էին իսկապես մասնագետների, իսկապես ворակյալ մասնագ

և մեղավորներ փտրելու առումով իշխանությունները մեղավոր են փորձում են որպես մեղավոր դիտարկել ժողովրդին, հա, երբ իրենք իրենց ամփորձ քայլերը, սխալ քայլերը, համաճարակը եւ ճգնաժամային իրավիճակը կառավարելու ունակությունը uh ունակություն չունենալը փորձում են Բարտել ժողովրդի ոճգիտակից լինելու վրա։ Եթե մայիսի 4-ին կառավարության որը որոշում էին, հա, առողջապահական համակարգերի ցուլացմանը առանց այդել, հա, այն ֆեյդոկարանտինի վիճակում մենք </body>-ըս մեկ ու կես ամիս ձև արեցինք, թե կարանտինի մեջ ենք, մենք </body>-ըս ձև արեցինք, թե այդ կարանտինը աշխատում է, հետո միհատել որոշում կայացրեցին, որ մայիսի 4-ից պետք է առողջապահական համակարգերը ցուլացվեն։ Եվ այդ ժամանակ իսկ այս բանի մաս մարտիկ կոչով հանդես եկան Դավիթ Հարությունյանը, Արմեն Գևորգյանը, Վահե Հովանիսյանը, Խոսրով Հարությունյան, Ավետիկ Չալաբյան։ Էլի կարող եմ թվարկել այդ մարդկանց ովքեր միացել էին կոչին, որ հետաձգել մայիսի 4-ի ճահանապակումների ցուլացումը, ոչ էլ կլուծվեն որոշակի հարցեր։ Առաջին հարցերից մեկը հենց այն էր, որ պետք է համատարած դիմակներ կրելու այդ դիմակներ կրելը ապահովի, հա, ստեղծել միջավիճակ, որ և կա, այսպես բացատրական աշխատանքների միջոցով եւ մնացած բոլոր գործիքների վերահսկողության գործիքները օգտագործելու միջոցով ստեղծել մի իրավիճակ, եւ մարդիկ իսկապես կգիտակցեն այդ դիմակները կրելու անհրաժեշտությունը, ստեղծել անվտանգ բոլոր պայմանները հիվանդանոցային, որովհետեւ թուլացումը արդեն իսկ ընդհادرում էր, որ աճը տեղի ունենալու, այո, եւ սarczավորումներով լրացնել եւ մասնագետներով լրացնել եւ այլն։ Եվ այս բոլոր կոչերը, այսպես քաղաքական կոմակորության պատճառով անտեսվեցին։ Փաստորեն մենք այսօր ունենք ամեն օր օրօրի վրա ավելացող վարագակիրներ, ավելացող վարագակիրներ, օրօրի վրա ավելացող մահեր, բայց գիտեք, այստեղ միայն ֆիքսելը, հա, որ իշխանությունները տապալեցին այս համավարակի դեմ պայքարի քաղաքականությունը բավարար չէ, որովհետև դա իրենց պատասխանատվությունն է եւ իրենք պատասխանատու են յուրաքանչյուր անձի կյանքի համար։ Լ, Պետք չի աս բանանել, հա, որ ամբողջ աշխարհում այդպես ամբող ամբող էլ եւ այլն, ամբողջ աշխարհը գնում է ճիշտ ճիշտ եւ հաջորդական քայլերով։ Մենք Պիքին, հա, եւ Բարսրանում է վարակակիրների թիվը որոշում ենք, որ պետք է սահմանափակումները ցուլացնենք։ Մեզ մոտ սոցիալական ծրագրերը ճունեցան այդ նպատակայնությունը, ճունեցան հասարակականությունը, այո հետությունները գնացին ճիշտ ճանապարով եւ հիմա եթե մյուսների մոտ նվազում է մեծ մոտ աճում է եւ այն հայտարարությունը որ սա երկրորդ ալիքն է եւ այլն դա ամենևին իրականությունը չի համապատասխանում մենք մեր առաջին ալիքն է ալիքը սա ըստ ճիշտ առաջին ալիքի շարունակությունն է Նիկոլ Փաշինյանը քաղաքական տնտեսական հեղափոխություն այդ իեզրույթները շրջանառության մեջ դնելուց հետո հիմա դրել է կորոնավիրուսային հեղափոխություն այդ ձևակերպումը շրջանառության մեջ կկարողանա վարակի հաղթահարման ուղությամբ մենք իսկապես գնալ հեղափոխական քայլերի, հեղափոխություն անել, եթե մենք չենք տեսնում, որ նախարարությունը, կառավարությունը համախմբում են և այս ընթացքում չլսեցին որևէ մասնագետի խորհուրդ։ Մինչդեռ բազմաթիվ մասնագետներ, դրանք կլինեին և ճգնաժամային կառավարման մասնագետներ, և բժշկության ոլորտի մասնագետներ տարբեր, ուրեմն, խորհրդերով էին հանդես գալիս, բայց դրանց կարելի էր դր, որպես դրանց արձագանք տեսնել տարբեր տեսակի աշխատնատար անձանց Facebook-յան գրառումները, որոնք որ ավելի շատ հիշեցնում էին ամ դոնեսք դժվանում եմ բան այսպես դերահասի պատասխան, հա, շատ հաճախ, շատ հաճախ այդպիսի պատասխաններ էին լինում սոցիանցային այն դեպքում, երբ կարող էին իսկապես հաշվի առնել այդ մասնագետների articles-ները։ Ես ցավոք սրտի գնալով գալիս եմ այն եզրակացության, որ մենք այլևս մեր պետության ուժերով չենք կարողանալու կանխել այս վարակը, չենք կարողանալու պայքարել դրա դեմ դրա դեմ եւ միգուցե ժամանակն է դիմել այլ պետություններին։ Վրաստանից առաջարկա արդեն եղել է կարծում եք դիմել եւ Վրաստանին եւ Ռուսաստանին որովհետեւ ստացվում է որ մենք ճկնաժամի կառավարման ինչ տրազմավարություն չենք կարողանում մշակել։ Եվ եթե մենք կա, եւ կարող ենք դնել ոչ մի այն տարբեր տեսակի բժշկական սարկավորումների օրգանդակության հարցով, այլ հենց մասնագետների օրգանդակության հարցով, որովհետեւ տեղի մասնագետներին իշխանությունները ոչ մի ձև չեն ցանկանում լսել, հա։ Դա քաղաքական կապրիզա, դա քաղաքական կամակորություն է, քաղաքական կարճատեսություն է, եւ եթե պատրաստ չեն լսել ներսի մասնագետներին, մի գուցե ժամանակ դիմել միջազգային հանրությանը եւ խնդրել օկնել մասնակիցներով, ովքեր իրենց ուղություն ցույց կտան, ինչպես պետք է ճիշտ կառավարել ճկնաժամը։ Ինչ է կարծում, մենք գործ ունենք հանցավոր անգործության հետ։ Թե սա amputation է, ռիսկը չգնահատել է, ի՞նչ է սա։ Ես սա դիտարկում եմ մի քանի, հա, այսպես կոմպոնենտներով։ Առաջին հերթին դա amputation է։ Երկրորդը դա քաղաքական կարճատեսություն եւ կամակորություն է։ Ուհ։ եւ ցավոք սրտի այդ կամակորությունը շատ ցաներ է նստում պետության վրա, շատ ցաներ է նստում մարդկանց վրա, որովհետեւ խոսքը մարդկանց, կյանքի մասին է։ Տեսեք Պարետատունը นิস্টেանում արդյունքները ամփոփում է Նիկոլ Փաշինյանը։ Թվերը վատ են, Facebook-յան լայվում է Նիկոլ Փաշինյանը։ Ամենտեղ Նիկոլ Փաշինյանն է։ Սրանով հանդերձ ամբողջ պատասխանատվությունը միայն Նիկոլ Փաշինյանը չի վերցնում այդ կերպ իր վրա, թե օրինակ համավարակի ավարտից հետո կկարկվեն մեгаվորներ, օրինակ կարող է պարետը հեռանալ, նախարարը հեռանալ։ Իշխանության ձևավորումից անմիջապես հետո մենք տեսանք, որ Նիկոլ Փաշինյանը եւ վարչապետն է, եւ առաջին փոխվարչապետն է, եւ առողջապահության նախարարն է, եւ կրթության նախարարն է, եւ ազգային ժողովի նախագահն է, այսինքն ինք նիկ, Նիկոլ Փաշինյանը այս բոլոր ոլորտների պատասխանատուությունը վերցրեց իր վրա։ Ես հասկանում եմ պատճառներից մեկը կայանում էր նրանում, որ օրինակ ազգային ժողովում հավաքվեցին պատահական մարտիկ, որոնք որ պարզապես անրաժեշտ էին ցանկը լրացնելու համար եւ փաստացի այսօրվա ազգային ժողովը վերածվել է կոճակ սեղմող խմբակցության, որը ելի հաստատում էին ամեն ինչը ինչ որ ինչ ինչ ներկայացնում է Նիկոլ Փաշինյանը։ Եվ այս պարագայում, եթե առողջապահության նախարարը ինչ որ հայտարարությամբ է հանդես գալիս եւ ընդհանուր ոպերներ անց Նիկոլ Փաշինյանը լայվ է մտնում եւ խոսում է դրա մասին կամ դրա հակառակը, այս դեպքում ինքնաբերաբար ստեղծվում է իրավիճակ, երբ ամբողջ պատասխանատվությունը Նիկոլ Փաշինյանը վերցնում է իր վրա։ Ես չգիտեմ համավարակից հետո մեգավորներ կկարկվեն, թե չեն կարկվի, <դդյան> բայց այն որ հանրությունը արդեն իսկ ընկալում է, որ առանց Նիկոլ Փաշինյանի հավանության որևէ մեկը որևէ որոշում չի կայացնում, դա բացահայտ է։ Եվ um, ամբողջ այս կորոնավիրուսային իրավիճակի, համավարակի հետ կապված իրավիճակի քննիրը կայանում է հենց նրանում, որ մեր հանրությունը միասնական տեղեկատվություն, միասնական մեսիջներ չստացավ։ Այսինքն, ի սկզբանե պետք է լիներ, այո, պետք է լիներ մեկ մարմին, որը միասնական, այսպես մեսիջներ կուղարկեր հասարակությանը եւ հասարակությունը ի վերջո կհասկանար, հա՞, ինչ ենք ակտուալ։ Այդ դեպքում է պետք է լիներ պարետը որը չեղավ։ Պարետը, պարետը, պարետը։ Ի դրա անորեն պետք է լիներ պարետը։ Կարող էր նաև այդ այդպեսի, ուրեմն առակելությունը դրվեր առողջապահության նախարարի վրա։ Այսինքն պետք է որոշեին որոշ մեկ խողովակ, mm -hmm. որի միջոցով հասարակությունը կստանար միասնական տեղեկատվություն։ Բայց ինչ չստացվում։ Առողջապահության նախարարը ասում էր, որ վտանգավոր варіակ չի, ես իմ երեխաներին վաղ ուղարկելու եմ։ Դիպրոց կրթության նախարարն ասում էր, չէ դիպրոցները փակում եմ։ Վարչապետը ելույթեր ունենում ասում էր, որ ի՞նչ կորոնավիրուս է, սովորական գրիպի նման վիրուս է, ոչ մի վտանգ չկա հաջորդ օրը առողջապահության նախարարը արդեն ելույթ էր ունենում ասում էր չի վտանգավոր է, պետք է դիմակներ կրել։ Մեկ ուրիշը հաջորդ օրը ասում էր դիմակները էֆեկտիվ չեն։ Հասկանում եք, այսպեսի իրար հակասող ինֆորմացիայի արտահոսքի պայմաններում բնականաբար պետք է լինեն իրավիճակը, ինչ որ ունենք։ Եկեք ֆիքսենք, հա, որ մեր հասարակությունը շատ բազմաշերտ է եւ մեր հասարակության, այսպես տարբեր շերտերից միևնույն արձագանքը ակնկալելը միամտություն է։ Եվ երբ որ այս նույն հազ ましért հասարակությունը չի տանում մեկ խողովակով միասնական ուղեցույց, միասնական ցուցումներ, բարձր իրավիճակը այսպեսին պետք է լինի։ Եվ շատ տեղին, անտեղին է, հա, այսօր արդեն ասել բանը, հասարակության անդիտաց մասսայի պատճառով է, որ կորոնավիրուսը այսպես տարածվում է։ Ոչ դա ճիշտ քաղաքականություն, ճիշտ մարզմավարություն չունենալու պատճառով է։ Իրավիճակը ճիփեր կու մանկամ Նիկոլ Փաշինյանի Facebook-յան լայվը Այսպես պետք է ասեմ, որ այլևս չկա այն հերինակությունը, որը որ կարող է ազդել հասարակության վրա ոչ խոսքերի հեղինակը ոչ էլ խոսքերի հեղինակի խոսքը այն հեղինակությունը չունեն, որը կարող է փրկել իրավիճակը։ Եվ Տիկին Վարդանյանն համավարակին զուգահեռ մենք անընդհատ լսում ենք նոր կառավարության ձևավորման առաջաշրջության մասին Նիկոլ Փաշինյանի հրաժարականի հրամայականի մասին։ Ինչ է կարծում, դա միայն անդիմադիր շրջանակներում գեներացվող տեսակետ է, թե հանրության մոտ էլ արդեն արկա է պահանջը որ կառավարությունը պետք է փոխվի իրավիճակից դուրս գալուց հետո հետևանքները մեղմելու համար գիտեք հանրությունն աստիճանաբար տեսնում է որ այսօրվա կառավարությունը այսօրվա իշխանությունները չեն համապատասխանում իրավիճակին նրանք անլուրջ եւ պարզոնակ մտածում ունեն այսօրվա իրավիճակին եւ ամենա, այսպես վառ օրինակն է որ երբ մարտիկ, հա, գիտակից մարտիկ մտածում են ինչ-որս ելքել, փնտրել, երկել գտնել այս համավարակի ճկնաժամի հաղթահարման առումով վարչապետը կերասի ծառին կերասե հավաքում եւ դա տարածում է սոցիալական ցածք եւ նշանակում է որ այդքան ժամանակ ունի նշանակում է որ այդքան հավես ունի զբաղվելու այդպիսի կերած հավաքելով հասը անլուրջ մտեցում է եւ հասարակության տարբեր շերտեր արդեն իսկ գնահատում են այդ անդրջությունը եւ աստիճանաբար զեվավորվում է իմ գործընկերը терմինը այսպես շրջանառության մեջ դրել solid իշխանություն զեվավորելու անհրաժեշտությունը ինչու հենց solid իշխանություն որովհետեւ եթե հետեւել եք Ալիևը երի հայտարարությամբ այ հանդես եկել որտեղ որ մի այսպեսի ֆրազեր արտահայտում որ է իր հոր արքեվ այսպես բոլորը զգաստ էին հետո ցոլացավ իրավիճակ փոխվեց եւ այլն իրավիճակը այսօր է փոխվել այնքանով որ նաեւ այն մարտիկ ու մարչեվալիև ներզգաստ հա կամ իրենց նկատմամբ քրեական գործ է հարուցված կամ կալանքիտակ են գտնվում եւ դա է պատճառը որ հիմա Ալիեւը կարողանում է այսպես խոսել եւ փորձել հիշեցնել զգաստ դինելու մասին եւ այս ամենի ինչը այս վերում է նրան որ մենք եւ ներքին խնդիրներ ունենք եւ բազմաթիվ արտաքին խնդիրներ ունենք եւ դրա մասին մենք հիշեցնում են տարբեր տեսակի միջազգային հարտակներից։ Լավրովի հայտարարություններն են նաև այդ մասին խոսում։ Եվ ես ամեն ինչի արդյունքում այո ձևավորվում է նոր solid իշխանություն ձևավորելու անհրաժեշտությունը։ Գիտակցությունը աստիճանաբար ձևավորվում է։ Եվ երբ հանրային դեմքերը դա հասկանում են, եւ երբ հասարակության ស្տվար զանգվածն էլ ի վերջո գա այդ գիտակցման մնացածը արդեն մեխանիզմների քնթիրը դնելու։ Այդ գիտակցությունը կարծես թե ձևավորվում է միայն խորթարանից դուրս, հա, մենք չենք տեսնում խորթարանի ինդիմադիր խմբակցությունների կողմից նման հարցի բարձացում ինչը կարծում դա ինչով է պայմանավորված։ Ես մի փոքր ձեռնպահ կմնամ խորթարանի ինդիմության գնահատական տալուց, որովհետև առանց այն դեպքերում իրենց գործողություններն են շատ անլուրջ են լինում եւ այսպես լրջությունը չես կարողանում նկատել դրա, բայց մյուս կողմից ես քիչ առաջ խոսում էի, որ 88-ի մեջ կան մարտիկ, ովքեր ժամանակին իսկապես այլարժեքային համակարգի կրողներ են եղել։ Ես կարծում եմ, որ եթե ես հույս ունեմ, որ այ իրենք են վերադառնալու այդ նույն արժեքային համակարգին եւ հենց 88-ի միջից է լինելու նաեւ այդ գիտակցումը։ Եվ վերջում ինչ պետք է լինի, որ Նիկոլ Փաշինյանը հասկանա, որ իսկապես ցախողել է եւ գնալու ժամանակն է բանջոքի ստիպի նրան գալ այդ դիտակը։ Բացման եմ ասում, բայց համավարիակը հենց այդ բան գործոններից մեկն է դառնալու, որը իսկ հասկանա, որ չի կարելի այդքան անպատասխանատու լինել մարդկանց կյանքերի վերաբերյալ, որովհետև հոսկո մարդկանց առողջության եւ մարդկանց կյանքին է վերաբերում։ Փողոցային պայքար Արցախի հարց այս տարբերակները բացառում եք, թե ոչ։ Դրանք տարբեր դրանք գործիքներ են, հասկանում եք։ Խոսքը վերաբերի, քանի որ եւ ես ասացի, մենք խնդիր ունենք եւ ներքին խնդիրներ ունենք եւ արտաքին խնդիրներ ունենք, այթե ում նաեւ Արցախի հարցն է, որը որ թեեվ մեր պատասխանատուները ներկայացնում են այնպես, որ կարծես թե հա ամեն ինչ նորմալ է, բայց յուրաքանչյուր ազդակ դրսից մենք հושում ենք, որ իրավիճակը ամենևին այնպեսին չէ, ինչ-որ 식으로 իրենք դրա մասին խոսում են, եւ այս ամենինջը գումարվելույ է, այսինքն եւ ներքին խնդիրները, եւ արտաքին խնդիրները, դրանք չեն կարող իրարից առանձին լինել։ Սրանք գումարվելույ են եւ ի վերջո վերելու են նրան, որ իշխանությունը փոխելու գիտակցությունը դոմինանտ է լինել ո՞ւ և մնալու են միայն մեխանիզմների քննությանը։ Նորակալեմ Տիկին Վարդանյան։ Իսկ այսինքն շտապ։ Հարգելի հերոստադիտողներ, հիշեցնեմ, որ 168-ի եթերում ես զրուցում եի այլ ընտրանկային նախագծեր խմբի անդամ Մելինար Վարդանյանի հետ ցտեսություն։